Tavak filan kınar kelo. Tegeri şükayım. Tiro giravacak ama vali çiş tegeri şükayım arka hantinere. Hantin aynı vur menk tarber azan gelen kıstanım tegeri şükayım tiro giravacak ki beraber yal. Beraber yal azan gere tavel haş ve kınış parlatta masnavurun geri üçünleri cevmek verçez karavarıcan. Որոշման որոշակի կարգավորումներ մտցրեցինք հույս ունենալով, որ առնվազն մեծ մասով առկա խնդիրները լուծում ենք, եւ այսօրվա քննարկման թեման եւ առիթը հենց դա է՝ հասկանալ, թե վերջին կարգավորումներով մենք ինչ խնդիրներ ենք կարողացել լուծել եւ դեռ ինչ խնդիրներ կան, որոնք մեր օրակարգում են եւ ինչ խնդիրներ կան, որոնք մեր օրակարգում չեն, բայց լավ կլիներ, որ լինեն։ Մեր քննարկումների թեման եւ թիրախը նպատակը որն է, մեր նպատակը, որ դեղերի գները շուկայում իջնեն, որպես թիրախ պետք է ունենանք գնանկումը, մեր գործողությունների նպատակը պետք է լինի դեղերի գների անկումը, բնականաբար առանց անվտանգությունը որևէ ձևով թուլացնելու։